Այս պահին իմ զրուցակիցը վերածնվող Հայաստան կուսակցության նախագահ, խորհրդանական Հայաստան խմբակցության պատգամավոր Վահե Հակոբյանն է։ Պարոն Հակոբյան, շնորհակալ եմ իմ հրավերն ընդունելու համար։ Առանց Թուրքի Հայաստան լոզունգը մարդկանց դուրս բերում է փողոց։ Իհարկե բերում է, որտեվ այդ առանց Թուրքի Հայաստանի մեջ իմաստ կա նաև, թե ոչ թե խոսքը գնում է էթնիկ Թուրքի մասին, որոնք եթե գիտեք, այսօր բավականին շատ են գալիս եւ երկեն մուտք են գործում եւ ելնում են Հայաստանի սահմաններից։ Դա այն Թուրքի որակի մասին է, որ ուզում է բնաջնջի հայերին, դրա մասին է զուտ խոսքը, բայց այսօր ես ուզում եմ դա էլ շեշտեմ, ժողովրդին հանումա դուրս եւ համախմբվումա ոստիկանության, երբ որ հենց ուժա կիրառում, միանգամից մեր ժողովուրդը շատանում է, այդ դա ավելի շատ է նպաստում ժողովրդի շատանալու, այսօր եղավ նաեւ։ Պարոն Հակոբյան, նաեւ նկատի ունեմ անվտանգային խնդիրները Արցախի հարցը, որովհետեւ առանց Թուրքի Հայաստանը այդ ամենը իր մեջ ներառում է։ Այս օրերին, երբ մասնակցում եք ակցիաներին, նաև առաջատարների մեջ եք, որքանով է հանրությանը մտահոգում։ Ի վերջո, դա այն խնդիրն է, որ հանրությունը դուրս կգա։ Երեք նաև Արամ Վարդևանյանը շարժման անդամներից բեմահարթակից նշում էր, որ կարմիր գծերը, երբ որ այսպես ասած իշխանապողություն տեղի ունենան, կարմիր գծերը վերածվելու են եւ այլն, արդյոք տպավորություն է, որ մարդկանց այդ սոցիալական հարցերն են հետաքրքրում եւ նման խոստումները ավելի շատ նրանց դուրս կբերեն պայքարը։ Շատ ճիշտ է, մարդկանց նաեւ մտավախություն ունեն այդ սոցիալ հարցերը, ոնց է լուծվելու տնտեսությունը, ոնց է զարգանալու, բայց ես ուզում եմ մի հատ կարեւոր բանի վրա ուշադրացնենք, այդ ամեն ինչը ես ձեզ հավաստիացնում եմ, վստահեցնում եմ, որ ամեն ինչ տրամաբանության մեջ քայլ-քայլ կդրվի իր տեղերում եւ հենց որ Նիկոլը հեռանա մեր կյանքից։ Պարոն Հակոբյան, մամուլը վերջին շրջանում անընդհատ գրում է, որ քանի որ որքան էլ ուժերի ներկայացուցիչները նշում են, որ սա կուսակցությունների պայքար չէ, բայց շարժմանը մասնակցում են մի քանի քաղաքական ուժեր եւ նշում է, որ մրցակցություն կա վարչապետի թեկնածուի շուրջ եւ դա է պատճառը, որ նաեւ անունը չի հայտարարվում։ Ճիշտն ասած, առաջ չանգամ ձեզանից լսեցի, որ այս կուսակցությունների համախմբվա մեջ մրցակցություն կա։ Կարող եմ ձեզ օֆիցիալ ամենայն լրջությամբ ասեմ, որևէ մրցակցություն չկա, այդ հարցը մենք չենք եք քննարկում այսօր, որովհետև նորից եւ նորից ասեմ, մեր մոտ համար օրակարգում համար 1 հարցը Նիկոլին հերացնելն է, մնացածը հետո։ Պարոն Հակոբյան, բայց ըստ էության հասարակությանը հետաքրքրում է, տեսեք 18 թվականի հեղափոխության ժամանակ էլ մարդիկ էապես չէին մտածում, օրինակ Նիկոլ Փաշինյանն է լինելու վարչապետը, թե ոչ, եւ իրենց հետաքրքրում էր միայն Սերժ Սարգսյանի եւ մյուսների հեռանալը, դա էր մարդկանց հանում փողոց, բայց փորձը ցույց տվեց, որ ըստ էության կարեւորը թե ով է գալիս իշխանության եւ դրանից է կախված ամբողջ երկրի ճակատագիրը։ Տեսեք, 2 օր առաջ Իշխան Սաղաթելյանը շեշտադրումները դրեց դրա մասին։ Ես կարող եմ վերահաստատել միայն, որ չի լինելու սուպեր վարչապետական ինստիտուտ։ Պետք է լինի կոալիցիոն, թեկուս կարճաժամկետ 1 տարի կամ պլյուս մինուս մի քիչ, հա, ժամանակով։ Լինելու է կոալիցիոն իշխանություն, որը լուծելու է այն խնդիրները, որը արդեն մենք հիմա խնդրումների մեջ ենք ու դրան գումարած ընթացիկները։ Լինելու է, ոնց ես համ, դե կոալիցիա բառը արդեն ինքը հուշում է ամեն ինչ, եւ նույն ով որ կլինի վարչապետը, ինքը լինելու է պարզապես ոնց որ թմի ավակ, մենեջեր, հա, այդպիսի կերպարա լինելու մեր ապագա վարչապետը։ Նորից եմ ասում, դա երկրորդական հարցն է, ով աս զբաղեցնելու ու շատ ցաներ պարտավորությունները իր վրա վերցնելու։ Իսկ արդեն ձեր մեջ որոշված է ով է նա լինելու, թե քննարկումներ են։ Ոչ, այդ հարցին չեք անդրադառնում։ Ոչ։ Պարոն Հակոբյան, նաև Իշխան Սաղաթելյանը նշում էր, որ վարչապետին ընտրելու է ժողովուրդը, ձևաչափն եմ ցանկանում հասկանալ, ինչպես է դա։ Մենք քննարկում ենք, մշակում ենք, ինչպես, բայց իրականում Իշխան Սաղաթելյանը ճիշտ է ասում, թող ժողովուրդը որոշի ով է լինելու վարչապետ։ Բայց ինչպես եք պատկերացնում ձևաչափը։ Մի քանի, չեմ ուզում առաջ վազեմ, համփակակ ձեր բացեմ, մի քանի մտքեր ունենք, տարբերակներ ունենք, որը լինելու է իրական, այն ինչ որ Նիկոլը 18 թվականին ասում էր, դուք ժողովուրդ, դուք մենք այդ ամենի չիրականացնելու ենք ու իրականում ժողովուրդը մասնակցելու է անբաժան մասադառնալու այդ բոլոր պրոցեսների։
Նախորդ տարի, երբ հայրենիքի փրկության շարժման ժամանակ Վազգեն Մանուկյանի անունը հայտարարվեց, ըստ ձեզ դա որքանով դրական ազդեց այդ շարժման ընթացքի վրա, թե բացասական, եւ հիմա եթե տակտիկական առումով նայենք, եթե հնչի անունը, դա ինչ ազդեցություն կարող է ունենալ, ավելի կհամախմբի մարդկանց։ Չեմ կարող ասել, որտեղ հա գիտակից մարդիկ հավաքվեցին շուրջ, մնացածը ոչ պակաս գիտակիցները, դե ասեցին, որ դա հետին վերադարձնա, մի քիչ թարմություն ձեզին, սա մեկը մյուսը չի բացառում, ոչ ես ոչ մի դեպքում չեմ ուզում ասեմ, որ մեկը լավն էր, մեկը վատը, բայց դա մենք պետք է հաշվի առնենք լայն շրջանակները հանրության մեր եւ իրանց ցանկությունները։ Պան Հակոբյան, այս հարցը շարժմանը մասնակից գրեթե բոլոր ուժերի ներկայացուցիչներին տալիս եմ, բացառում եք արդյոք նախորդ տարվա սցենարը, երբ հայրենիքի փրկության շարժման ժամանակ Նիկոլ Փաշինյանը առաջարկեց գնալ ընտրության, ասաց, եթե ես լեգիտիմ ղեկավար չեմ, եկեք թող ժողովուրդ ընտրի։ Հիմա դուք բացառում եք, որ կհամաձայնվեք եւ կգնաք ընտրություններ։ Ես այդ պահով կարող եմ մենակ իմ անունից ասել, ես բացառում եմ։ Պան Հակոբյան, զրուցենք նաև անելիքների մասին, այսպես մոտավոր ծրագիրը հրապարակվել է, որ իշխանապողությունից հետո ինչ է լինելու, օրինակ պետք է ձևավորվի բանակցային խումբ, որը կբանակցի լավ մշակված հայցակարգով, ինչ է սա իրենից ենթադրում լավ մշակված հայցակարգ։ Տեսեք, էլի մշակման փուլում աս ամենի, չէ, ես նորից իրավունք չունեմ մի քիչ տարածվեմ, այսպես ասած, բայց ստեղ մենք ունենք երկու կարևորագույն խնդիր լուծելու։ Դիվանագիտական մեր կորպուսը մենք պետք է ոնց ասեմ, վերականգնենք, դնենք այդ հիմնարկի ղեկավար բանիմաց դիվանագետ, փորձառու, ու ես համոզված եմ, մի քանի անց արդեն այսօր գործողների մեջ կարելի է արդեն հենց ներսին, ԱԳՆ-ի ներսից կարելի է առանձնացնել, որ այդ պարտականությունները կատարի, որը սկսի բանակցային պրոցեսը առաջերտին մեր գլխավոր դաշնակցի հետ ու մնացած բոլորի, եւ արևմուտքի եւ արևելքի։ Մենք պետք է հիմա պահենք հնարավոր բալանս, նորից եմ ասում։ Երկրորդը, մենք պետք է անհապաղ կարողացնենք արդիականացնենք, վերականգնենք մեր բանակը, որը եւս բաննա, նոր դրա մասին էլ ասեցի ելույթի ժամանակ, մեր անվտանգության երաշխիքներից մեկն է։ Այն նաև գրած էր հրամանատարական կազմի, Ինչ է նշանակում, մենք 3 ամիսա չունենք շտաբի պետ։ Ինչ անում Նիկոլը, չի նշանակում, որտեղ վախումա շտաբի պետը, քամախմբի բարձրաստիճան սպաներին կգան իրանք ձերբակալեն։ Ասենք իշխանությունը ասում է, որ շտաբի պետի տեղակալ կամուքոչունցը շատ լավ կատարում է այդ պարտականությունը։ Ո՞վ ասում։ Իշխանականներն են ասում, օրինակ Անդրանիկ Քոչարյան։ Չեմ կարող կիսել այդ բանը, ես իր հետ են եկել էր ԱԺ-ը, եթե ինքնաշտաբի պետը ղեկավարելու վայեց շտաբին, էլի։ Հիմա տեսեք, ՊՆՆ-ը ղեկավարում այսօր ուսուցիչ, պատմության ուսուցիչ, հա՞։ Խոսքը պարոն Հակոբյան, գխաշտաբի պետի տեղակալի մասին է, որի վրա դրված են նաև այո պարտականությունները։ Դե ինքը ժամանակալ պաշտոնակատար։ Ես դրա հետ համաձայն չեմ, ի՞նչ անում հիմա բանակը, պաշտաբը ի՞նչ անում հիմա։ Մի հատ փամփուշտ վերելա։ Բեր ի՞նչ ա վերականգնել պատերազմից հետո։ Հիմա էլ ես ինչքան տեղեկացված եմ, 10,000 մարդ եւս ուզում են կրճատեն բանակից։ Էլ բան ձևի են անում, տենց սահուն ձև կերպով են անում, ով որ գնումա թոշակի, նոր սպայերով չեն համալրում։ Ուստի ի՞նչ ա ստացում, վերջապես կանդում են բանակը։ Բան կարևոր բանն է, մեկ իհարկե զուգահեռ տնտեսությունը, ու երբ որ ստեղ կլինի կայունություն, անվտանգություն, ֆինանսական կայունություն, հարկային կայունություն, հավատացեք, ներդրումները մեծ հոսքով կգա։ Իշխանականները անընդհատ ձեր այս բոլոր ակցիաներին հակադարձում են, որ Արցախի դրոշները տարբեր շինությունների վրա տեղադրելով Արցախը չի փրկվելու։ Ինչ եք առաջարկում դուք Արցախի համար, անընդհատ խոսում եք Արցախի ինքնորոշման իրավունքի մասին, ինչպես է դա։ Այդ որոշումը մենք անպայման պետք է առաջ մղենք, Միսկի խումբը, հիմա Ռուսաստանով կլինի, առանց Ռուսաստան մադրիդյան պրինցիպները այսօր մենք պետք է բերենք առաջ, ցավոք, բայց պետք է բերենք առաջ, ուզենք չուզենք պետք է բերենք։ Այդ նույն բանակցային պրոցեսն է, որ ԱԳՆ-ը պետք է առաջին հերթին վերցնի իրենց վրա, եւ այստեղ հաշվի առնելով, որ այնտեղ
նորից դրա մասին ասացի, որ Արցախում տեղաբաշխված են Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի խաղապահ զորքերը ու պետք է չմե սպառնալ պատերազմով, թե ներսից, թե դրսից։ Դա մանիպուլացիաներ է, այսր կոչեմ անում մեր ժողովրդին չգնալ այդ մանիպուլացիաներին ու մեր նույնպես այդ 97 թվականի մեր ու Ռուսաստանի կնքված ռազմաքաղաքական համագործակցության պայմանագիրը գործում է։ Եվ դա ոչ մեկ չի չեղեկել։ Պարոն Հակոբյան, նաև շատ են հարցերը ընդդիմությանը ուղղվում, թե արդյոք օրինակ հիմա սահմանազատման գործընթացը ըստ էության մոտ ապագայում է սպասվում է երեք ադրբեջանից, այդ հայտարարությունը եղավ այսօր Նիկոլ Փաշինյանն է հայտարել, որ առաջիկայում այդ թեմայով հանդիպում է պատրաստում Հայաստանի եւ Ադրբեջանի ներկայացուցիչների միջև։ Հիմա արդյոք եթե ընդդիմությունը գա իշխանության, հրաժարվելու է սահմանազատման գործընթացից, խաղաղության պայմանագիր է նախատեսվում, արդյոք հրաժարվելու է խաղաղության պայմանագրից։ Չէ, մենք բայց վերանայելու ենք այդ պայմանագրից, ինչա նշանակում։ Թուրքական կողմը ասում է 5 կետերը ընդունեք Ադրբեջանի, որ մենք սկսենք բանակցությունները։ Ոչ, մենք նրա կողմն ենք, որ առանց նախապայմանների մենք սկսենք եւ դելիմիտացիան, դեմարկացիան, եթե անցնի, պետքա Արցախը մեջը չընկրկվի։ Այդ էլ վերում է ավտոմատ կերպով իրանց ինքնորոշման իրավունքի մասին։ Դեմարկացիա, դելիմիտացիա ենք անում Հայաստան-Ադրբեջանի սահմանովան ենք, որտեղ կբերվի մեր կողմից խումբ, միգուցե Ռուսաստանից խումբ, թող լինեն արևմուտքից նաև այդ հանձնաժողովի մեջ խումբ, ադրբեջանցիները բնականաբար, բայց այդտեղ պետքա պինդ բանակցող, որ կարողանա ասի, սա մեր ճանապարհն է, նա ձեր, ոչ թե սրանց նման ասի, «Էս էլ եք ուզում, կընտրեմ վերցրեք սա, այլ այո վերցրեք»։ Սա հրմշտոցով ճակերտավոր եմ ասում։ Մենք պետքա հրմշտոցով մեր սահմանները գցենք։ Դե հիմա պարոն Հակոբյան, Ադրբեջանը պնդում է, որ խաղաղության պայմանագիրը պետք է լինի իր 5 կետերի առաջարկների շուրջ, ինչը նշանակում է Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչում, եւ դուք ասում եք, որ մենք բնականաբար հրաժարվելու ենք հետ են կանգնելու։ Դա Ադրբեջանի ասածը, եթե նկատել եք, առաջի 3 կետը դա բացառում է Արցախի հարցը բարձացնել առհասարակ հետագայում, այսինքն Ադրբեջանը ինչ դիրքորոշում ապրնել, որ իր համար, Ադրբեջանի համար Արցախի հարցը արդեն լուծված է եւ ամբողջ կոնֆլիկտի ֆոկուսը ինքը տեղափոխում է Հայաստան։ Մենք դրանից պետք է խուսափենք։ Դա շատ կարեւոր է։ Պլյուս այդ միջանցքը, կոմունիկացիա մաքսատներով թող լինի, դա մեր մաքսավճարները տան բերերը զննում անցնի։ Հա, եկեք դրանով քննարկենք, բայց ոչ թե կարիդոր բացենք ու մենք ինչ ուզում ենք կտեղով տեղափոխենք երկու թուրքական աշխարհը միացնելով իրար։ Ասում եմ, պարտված երկիր ենք, եւ եթե այսպես մեր պահանջները առաջ տանենք, իշխանությունները ասում են նոր պատերազմն է արկախված։ Դուք էլ խոսում եք բանակաշինության մասին, պաշտպանունակության բարձրացման, արդյոք կհասցնեք այդ պաշտպանունակության բարձրացումը մինչեւ նոր նման սպառնալիքներ։ Դիվանագիտական կորպուս, քրտնաջան աշխատանք, 26 ժամ օրվա մեջ աշխատանք, ամեն ինչ հասցնելու ենք։ Շնորհակալ եմ, պարոն Հակոբյան։ Հարգելի հեռուստատողներ, հիշեցնեմ, որ իմ զրուցակիցը Հայաստան խմբակցության պատգամավոր վերածնվող Հայաստան կուսակցության նախագահ Վահե Հակոբյանն է։ Շնորհակալ եք հետևել մեր միացումներին։